Դուք Ռուսաստանի հետագա ներկայությունը այդտեղ տեսնում եք, եթե հիմա փաստացի չեն կատարում ստանձնած պարտավորությունները։ Ես հաշվում եմ շատ կարևոր է ստե ներկայությունը Ռուսաստանի եւ ուրիշ նավոր միջազգային ուժերին, որտեղ իսկապես այս կոնֆլիկտը, որը գնում է արդեն տասնյակ տարիներ, լուծում չունի, ուղղակի ինչու մեկը հաղթեց, մյուսը պարտվեց եւ այդ կողմից իհարկե այստեղ պետք է ներկայանեն խաղաղապահները, այսօր իշխանство ռուսներն են եւ ռուսական ժամանակը լավավատ կատարում է իրենց պարտականությունները եւ ես կուզենայի, որ իհարկե իրանք ավելի կտրուկ եւ կոնկրետ կատարեն ամեն ինչ, որ կանգնած է իրենց մեջ, բայց Իդեի ժամանակ հասկանում եմ, ի վերջո խաղաղապահները շատ ունեն սահմանափակ մանդատ, այդ մանդատը պետք է դառնա ավելի հզոր, ավելի ծանրակշիռ, ավելի հստակ եւ ավելի երկարաժամկետ։ Բայց կարծես ամեն ինչ տանում է հակառակին, որ նրանք 25 թվին կարող է հեռանան Ալիևի պահանջով։ Դե եթե մենք շարունակենք այսպես ամեն անգամ նահանջենք, եթե մենք ամեն անգամ մեր ներսում ամեն ինչ անենք, որ դա չեկարացի, թե մենք չենք փորձում մեր կողմից ամեն ինչ անել, որ դա տենց չլինի, կլինի, որտեղ մենք ամեն անգամ սպասում ենք ինչ-որ մեկից, որ ինչ-որ մեկը մեզ պարտական է, ինչ-որ մեկը մեր համար անելու է, ինչ-որ մեկը մեր համար պետք է մեզ պաշտպանի, ինձ թվում է այդ ոգին, որը կոտրվում է ամեն օր հայտարարի հայտարարություններից եւ ղեկավար մարդկանց, նրանք չեն հասկանում, որ իրանք ղեկավար չեն, իրանք առաջնորդ։ Այս իրավիճակում Եթե մենք գտնում ենք շրջապատման մեջ, եթե մենք գտնում ենք վտանգի առջև, որ մենք կարող գործունենք 120,000 հայ, ղեկավարները պետք է իրար մեջ ուշք տեսնեն ու դառնան առաջնորդներ, ոչ թե ղեկավարներ։ Որպես ղեկավար դու ունես սահմանափակումներ, որպես ղեկավար դու կարող ես ինչ-որ բան չես կարող ասես, ինչ-որ բան չես կարող անես, բայց որպես առաջնորդ դու պետք է կողերեսնես պարտականություն, որտեղ եթե դու ուզում ես իսկապես պատմության մեջ մնաս ոչ թե որպես դավաճան, ոչ թե որպես մարդ, որը այդքան թույլ է եղել, որ կործանել է երկիրը, դա ուրիշ ճանապարհ չկա։ Դու պետք է քո մեջ համեգս դիվորոշում կայացնենք, կամ մենք մեր մեջ այդ ուժը գտնում ենք եւ դնում ենք մի կողմ մեր անձնական վախերը, մեր անձնական տարբեր մոտեցումից կամենք սա մեր հայ լինելու կարևոր հարցերից մեկն է եւ այսօր այդ հարցին չի ստացի կիսատ պատասխանել կամ դու այս կողմից ու պատրաստ ես պայքարելու կամ դու ցավոք սրտի դառնում ես մարդ, որը ինչ որ ձևով աջակցում է, որ հայկական աշխարհը տապալվի։ Պարոն Վարդանյան, որպես լուծում դուք դիտարկում եք Հայաստանի անդամակցությունը Ռուսաստանի ստեղծած այդ միութենական պետությանը, ես պատական ձեզ այս հարցը չեմ տալիս, գիտեք ձեր անունը կապվում է Մոսկվայի հետ։ Առաջին հերթին դա պոլիտեխնոլոգիաների արած ուղղակի սպեկուլյացիա էր եւ եթե դուք լսել եք իմ հարցազրույցը, ես դա ասել որ իրանք են տանում այդ սցենարները իրանք ինչ-որ ոչ բան չանելով տանում են մեզ դեպի այդ ուղղությամբ, եթե մենք չենք կարողանում դառնանք պետքական, որովհետեւ մենք չենք կարողանում դարձնենք Հայաստանը այդքան հետաքրքիր երկիր, որը կարող դառնա կամուրջ աշխարհի մեջ եւ Ռուսաստանի հետ եւ Պարսկաստանի հետ, դա է մեր վերջին բանը, որ մենք գնալու ենք, դրա համար ինձ թվում է այդ հարցը ուղղեք այն ուժերին, որոնք այսօր իրանք կան քայլերով տանում են մեզ դեպի այդ ուղղություն։ Դե ըստ էության այդ նույն հարցազրույցում դուք չէիք բացառել այդ սցենարը կամ ասենք անգամ Թաթարստանի օրինակներ բերել։ Տենց չի, դուք հիմա մանիպուլյացիա եք արել։ Ես ասել եմ կա 4 սցենար, 3 սցենարներ ոչ միայն չեն կանում բերել եմ, եւ ասել եմ եթե դա լինում է տենց, որ այդքան խելոք լինեն, որ այդ բան անեն։ Այո, ասել եք եթե դա անխուսափելի է, պետք է դառնանք։ Բայց ես ասել եմ որ իմ սցենարը եղել է Ֆինլանդիայի սցենարը, եթե դուք մենք խոսում ենք որպես կապած Ունենանք իմ իսկական պատասխանում եք, ես խոսացել եմ Ֆինլանդիայի մասին, մենք կարող դառնանք բուֆերային երկիր։ Այո, պարոն Վարդանյան, դուք 4 սցենար եք նշել։ Ես ժամանակ մի ընդհատեք ինձ, որ տվեք ես որ մարտի։ Ես պարզապես դուք չարձագանքեցիք, բացառում եք այդ սցենարը, թե ոչ, պարոն Վարդանյան։ Ես նույնն եմ ասում, որ ես ասել եմ, որ դա պետք է քննարկվի շատ դուրս էլիտայի կողմից եւ դա սցենարները շատ վատ են կարող, ես չեմ բացառում, որ ինչ անում
այսօր վարչապետը բերել որ մեկ վաշի Հայաստան չեն գնալու, հետո ինչ, ես ամեն ինչ անում դա չլինի, բայց դա սցենարը կա, շատ սցենարներ կան, կա սցենար, որոնք մենք այսօր քննարկել ենք Արցախի հետ կապված սցենարներ եւ կան երկու վատ սցենարներ, բայց ես չեմ ուզում ասել արձագանքի, որովհետեւ այդ վատ սցենարները ուղղակի առաջնորդները դրա մասին էլ պարտական լինեն, քննարկեն իրար մեջ, հասկանան ինչ եկա, որ դա մինիմալիզացնեն այդ ապետանքը, դրա համար այդ կոմիտեի չի ասել եմ, ես ասել եմ, որ ղեկավարը եւ առաջնորդը պատասխանատու է, որ եթե հանգարց գնում ենք ամենավատ սցենարներին, այդ սցենարներին պատրաստել են եւ փորձենք ամենա հաջողված ձևով օգտագործենք այդ ամենավատ սցենարի մեջ, որտեվ մենք չենք կարող ձեռնից բարձրացնենք, ասենք վերջի պարկենք դագաղում ու սպասենք երբ մեկ կմահանանք։ Վերջ տվեք այդ սպեկուլյացիաները չեք հոգնում դրանից ամեն ինչից։ Դուք չեք հոգնում, որ մարդկանց թիրախավորել եք ամեն ինչով, որ մարդիկ չեն հասկանում, որ այս իրավիճակը լրիվ իսկապես ոչ թե քաղաքական պայքար է, ոչ թե պաշտոնի պայքար է։ Կամ մենք կնելու ենք, կամ չենք կնելու։ Այս սցենարները, որ դուք հետաքրքրական հարցում եք, իսկապես ուզում եք պատասխանը գտնեք, թե ուզում եք ինչ-որ ձևով բան անեք, որ ինչ Ռուբեն Վարդանյանը Մոսկվա չէ, Ռուբեն Վարդանյանը Հայաստան է։ Ռուբեն Վարդանյանը պատրաստ ամեն ինչ անեն, ինչ որ օգնի Հայաստանին եւ Արցախին։ Եվ դա ասել, դուք կարաք նայեք հետեւական ձեր հարցազրույցը ազատության բանի հետ ապրիլի վերջն է 2018 թվականին, ու բարետ միասին։ Դուք կարաք նայեք իմ հարցազրույցը Պետրոսի հետ, ասել եմ Կարմիրգից Արցախը 21 թվականին։ Ես դուք կարաք նայեք իմ հայտարարությունը հոկտեմբերի 5-ի 20 թվականին։ Դուք կարաք նայեք իմ ելույթը 21 թվականին բան երբ ես ազնագիր եմ։ Այո, ես տերեմ իմ հայրենիքի համար եւ ես պատրաստ եմ ամեն ինչ որ կօգնի իմ հայրենիքին։